Բարի երեկո, սիրելի հայրենակիցներ, այսօր 5-7 է, մեկնարկում ենք հերթական հաղորդումը։ Հաղորդումը եւ հետաքրքիր է լինելու, եւ մի քիչ բարդ ընթացող, որտեղ բարդ մոլորակային դիրքավորումներ եմ նկատել, որոնց մասին ցանկանում եմ կիսվել ձեզ հետ։ Եվ պարբերաբար տարբեր հարթակներում, տարբեր մեկնաբանություններում լսում եմ ձեզանից կամ գրում եք, որ ինչ չեք խոսում Հայաստանի եւ Արցախի մասին։ Եվ սիրելիներս, ի վերջո հասունացել է այդ օրը, ցանկանում եմ ձեզ հետ կիսվել իմ մեկնաբանություններով, իմ գիտելիքներով, նաեւ այն ուսումնասիրությունները, որոնք կատարել եմ մոտակա օրերի ընթացքում։ Եվ ահա, դիտարկելով Արցախի քարտեզը, տեսնում եք 2/1991 թիվ, դա Լեռնային Ղարաբաղի Հանրապետության հռչակման օրն է, եւ յուրաքանչյուր տարի հենց այդ տարի Լեռան մետար է դարձել, եւ համապատասխան տարվա կարծես բունն է այդտեղ երևում, դա կոչվում է Սոլյար քարտեզ, արևային վերադարձի քարտեզն է, որտեղ Արեգակը միշտ նույն դիրքում է եւ ամեն տարի ինչ-որ ծրագիր է դրվում։ Տվյալ դեպքում Արցախի քարտեզում մենք նկատում ենք լուսին, մարս, բարդ փոխհարաբերությունները, եւ հենց այդ օրերին կրակեցին սոտքի ուղղությամբ, եւ արդեն հոգնել եմ կրկնել, բայց կան հետևորդներ, որոնք նոր են երևի միացել մեր ալիքին, եւ պարբերաբար, երբ որ լուսնե գտնում եք խոյի կենթանակերպում, դա եղել է նաեւ 2022 թվականի սեպտեմբերի 11-ի մոտակայք, տեսնեք ամսի 11-ին, երբ նրանք հարցակվեցին այդ ջերմուկի ուղղությամբ, ահա, օրը խնդրեմ դիտարկեք, տեսնում եք լուսնե խոյի կենթանակերպում, եւ այդ օրը նրանք ուղղակի բարձ չեն թողնի, որովհետեւ Յուպիտերը խոյում, դա ռազմական էսկալացիայի շատ կարևոր ցուցանիշ էր։ Եվ նրանք բավականին առաջ են եկել, իրենց հայրենակիցները նրանք պարբերաբար հաշվում են, եւ եթե նկատողություն անեք, որ ինչու է այդ դիրքավորումներ նշում, ձեզ հուշեմ, հիշեցնեմ կամ ծանոթացնեմ, որ նրանք ունեն մասնագետներ, որոնք մեկը չեն, մի քանիսն են նստած, աշխատում եւ լավագույն դիրքավորներ ուղղակի օգտագործում են ի բարօրություն իրենց երկրի։ Եվ այս, ահա, այս դիրքավորումը խանգարող հանգամանք Սոլյար քարտեզում փաստորեն ամբողջ տարվա ընթացքում կլինեն խնդիրներ, լարումներ, երբ որ մարսը անցնի այծերծուրի կենթանակերպ, երբ որ մարսը անցնի խոյի կենթանակերպ, ժամկետները չեմ նշում, որպեսզի դուք չնեղվեք, բայց ասպահին բարդ իրավիճակներ է։ Եվ ինչպիսի այսպիսի մի տենդենց եմ նկատել, երբ որ արևը գտնում եք ուսի կենթանակերպում, Արցախի քարտեզում, Ռուսաստանի Դաշնության քարտեզում Յուպիտերն է գտնում ուսի կենթանակերպում։ Ահա, սիրելի հայրենակիցներ, դիտարկելով քարտեզը, Արցախի քարտեզում Արեգակը, Արեգակի վրա տեսնում եք Յուպիտերը, դա բարեկեցության մոլորակն է, եւ այնպես է հարմարեցված այդ քարտեզը, որ ով էլ որ լինի Արցախի Հանրապետության նախագահ, ղեկավար, նա ստիպված է լինելու կամ նրանք ընդունում են Ռուսաստանի գերտերություն լինելու այդ փաստը, եւ հակված են, ուղված են դեպի Ռուսաստանի կողմը։ Չգիտեմ, դա նախորդ հաղորդումների իրավունք TV-ում հարցազրույց եմ տվել, այնտեղ նշեցի, որ բարեբախտաբար, թե դժբախտաբար, համենայն դեպս այդ իրավիճակն է, եւ այդ նույն քարտեզը շատ մոտ քարտեզ ունի նաեւ Ադրբեջանը, կրկին այս մոլորակային դիրքավորումների գոյությունն է եւ Ադրբեջանի, եւ Ռուսաստանի Դաշնության, եւ նաեւ Արցախի քարտեզում, ահա, այս բարձացող հանգույցը, Ուրան, Նեպտուն, այս Սև լուսինները դեռ այստեղ գտնվում, դրանք փաստորեն իշխանությունները, բոլոր այդ երեք թևերում էր, նրանք այստեղ կարծես ունեն նույն հակումները, եթե կամ նույն մղումները, համենայն դեպս այստեղ, եթե դիտարկում ենք Ռուսաստանի քարտեզը, տեսնում ենք արևը եւ Արցախի արևը, նրանք դրական դիրքերում են, համենայն դեպս փոխհարաբերություններում նրանք կարողանում են գալ որոշակի ներդաշնակությամբ, այդպես էլ հնարավոր է լինել, եւ նաեւ Ռուսաստանի լուսինը, նա դրական փոխհարաբերություն է, տեսնում եք լուսինը Հայաստանի Յուպիտերի վրա, Ռուսաստանի Յուպիտերը Հայաստանի Արեգակի վրա։ Այսպիսի հետաքրքիր տեղեկատվություն, սիրելի հայրենակիցներ, հաջորդ կարևոր տեղեկությունը, որը ցանկանում եմ տրամադրել ձեզ, դա մեր երկու քարտեզներն են, դա Հայաստանի անկախության հռչակման եւ նաեւ ընտրությունների օրվա քարտեզն է։ Մի կարևոր առանձնահատկություն կա, որ երկու քարտեզներում էր 7-րդ տունը գտնվում է
հոյի կենթանակերպում, մի քարտեզում ուղակի մարսը գտնում է ցուլի կենթանակերպում, մյուսում մարսը կշարքի կենթանակերպում։ Երկու դեպքերում է մարսը ենթարկում է Վեներային, նրանց համար ամենաբարդ դիրքավորում է մարսի համար, այդ երկու մարսերի համար, այնտեղ իրենք իրենց շատ վատ են զգում, իրենք կոնֆլիկտային այդ ագրեսիվ դրսևորումները չեն կատարում, նրանք իրենց տիրույթում չեն, եւ այդ երկու մարսերի մոտակայքում էր մի մարսի հենց կողքին ամջապես գտնվում է Ալգորաբ, ամենաբարդ աստղերից մեկը, որը ունի Մարսի եւ Սատուրնի այդ ընդհանուր հատկությունները, որը թուլացնում է մեր Մարսի, Հայաստանի այդ ընտրությունների քարտեզի Մարսի այդ ընդհանուր նրա դիրքերը ավելի վատացնում է, եւ Հայաստանի անկախության հռչակման քարտեզում տեսնում եք Մարսի այսպես ամիջապես նրա մոտ գտնում է Ալգոլը, կրկին ամենաբարդ աստղերից մեկը, այնպես որ մեր երկու քարտեզներում է Մարսը գտնում է թույլ վիճակում։ Սիրելի հայրենակիցներ, եւ դիտարկել եմ երկու քարտեզներն էլ, այսպիսի կարևոր դիրքավորումներ եմ ես դուրս բերել, որոնք շատ կարևոր են լինելու մեզ համար, դրանք կոնֆլիկտային դիրքավորումներ են, որոնք ուղղակի խանգարելու են մեր անդորը։ Չեմ ուզում վախեցնել, բայց այսպիսի իրավիճակ է, ահա, տեսնում եք, Պաստորեն Խոյի կենթանակերպը, սա անկախության հրճակման քարտեզն է, սա մեր թշնամիներն են, բաց թշնամիներն են, այստեղ դա հոկտեմբերի 6-ի մոտակայքում է, Մարսը գտնվելով այստեղ հանգույցների հետ միանալով, եւ դրա մասին ես ասել եմ դեռ ամառային ամիսներին, երբ որ Մարսը միանա հանգույցների հետ, փաստորեն այս առանցքն է, այն շատ կարևոր առանցքն է, ասցենդենտն է մենք եւ մեր թշնամիները, հնարավոր է որ ագրեսիվ գործողությունների ուղակի դիմեն մեր թշնամիները, երբեք նրանք բաց չեն թողնում այդ առավելությունը, եւ քանի որ բարձացող հանգույցը խոյի կենթանակերպում է, նրանք կփորձեն դիրքային առավելությունների հասնել, ուստի պետք է զգուշ լինեն մեր զինվորները, մեր զինվորական այդ գերատեսչությունը, պաշտպանության նախարարությունը, որպեսզի մենք բաց թողումներ չունենանք եւ չհասնենք ծայրահեղ վիճակի։ Սիրելի հայրենակիցներ, բայց մինչ այդ մենք դիտարկում ենք նաեւ այստեղ ընտրությունների քարտեզը, դա սեպտեմբերի 21, 1991 թվական, այդպիսի իրավիճակ նկատելի է սեպտեմբերի 16-ին, փաստորեն 16-ը դա նախորեն է ընտրությունների, Հայաստանը տեղի ունեցող քաղաքապետի ընտրությունների, այստեղ լուսինն է միացված Մարսի, եւ բարդ իրավիճակ, հուսակ որ ժողովուրդը եւ ուժային կառույցները իրենք չեն խառնվի, կոնֆլիկտներ չեն ունենա եւ նաեւ դրանից չեն օգտվի մեր թշնամիները։ Տեսնում եք, նրանք երբեք չեն քնում, երբ որ քնած հայի նրանք կարող են սպանել, իմացեք որ ամեն ինչ ընդունակ են։ Բարդ օրերից մեկը նաեւ այսօրն է, որտեղ հնարավոր է լինեն ուղղակի ագրեսիվ գործողություններ, լարվածություն սահմաններին, եւ թող ուշադիր լինեն կշերք, այծեղջուր, խոյ եւ խեցգետին կենթանակերպի ազդեցության տակ ծնվածները, նրանք ովքեր նաեւ այդ ուժային կառույցներն են աշխատում։ Այսպիսի մի իրավիճակ, սիրելի հայրենակիցներ, տեղի ունեցել 21 թվականի հոկտեմբերին, Մարսը յուրաքանչյուր 2 տարի մեկ նա համարյա նույն կենթանակերպում եւ նույն դիրքերում է լինում։ Եթե մենք դիտարկում ենք քարտեզը 21 թվականի փաստորեն հոկտեմբերի մոտակայքը, այդպիսի տեսնում եք, հոկտեմբեր, ահա եթե մենք առաջ են գնում, նորալուսնի հետ կապած էր այդ օրը, 21 թվականի, տեսնում եք, այ ամսի 6-ն էր, թե 9-ը, 6-ը, ահա, նորալուսին եւ այսպիսի բարդ իրավիճակ, հոկտեմբերի 6, 2021 թվական։ Ես չեմ հիշում, բայց հիշում եմ, որ լարվածություն կար, մենք զգուշացրել ենք, որ հոկտեմբերը բարդ է լինելու, որովհետև նորալուսի Մարսի հետ Հայաստանի այդ ընտրությունների քարտեզում։ Սիրելի հայրենակիցներ, իրավիճակները կրկնվում են, պայթունավտանգ են, այսպիսի մի բան, որ մեզ ուղղակի այս պահին տեսնում եք, Պլուտոնը գտնվում է Հայաստանի 4-րդ տանը, սա անկախության քարտեզում է, եթե մեկ ամիս մենք հետ ենք տալիս, ահա 4-րդ տանն է գտնում, նրան գերտերությունը իրար մեջ ուղղակի չեն կարողանում կոմպրոմիսի գալ, քանի որ կշերքը կոմպրոմիսի կենթանակերպն է,
հոյե ուժային կառույցների, գիտեք ինչպիսի հետևության կարող են գալ, որ բաժանիր, որ տիրես, այդ սկզբունքով են նրանք առաջնորդելու։ Նաև մենք ունենք գեղեցիկ դիրքավորում, ճիշտ է, նվազող է, բայց այս տրիգոն դիրքավորումը դեռ հնարավոր է պլուտոնի օգնությամբ աշխատի, մենք հնարավոր է կարողանանք ուղղակի հույսներս դնենք այն գերտերությունների վրա, որոնք հզոր են իրապես, պլուտոնը դա միջուկային գերտերություններն են, որոնք կարող են օգնել մեզ։ Սիրելի հայրենակիցներ, սա էր ամբողջ իրավիճակը, փաստորեն այս ամիս արդեն մոտակա ժամանակներում սկսել է այդ բարդ իրավիճակները, ադրա հիմքը դրվել է սեպտեմբերի 2-ին, սոտքի ուղղությամբ նրանք ուղղակի Լեռնային Ղարաբաղի Հանրապետության հռչակման այդ քարտեզի օրը նրանք իրենց քայլն են կատարել, խոյը դա կարծես այսպես է ինձ թվում, որ նրանք ամեն անգամ լուսնեխոյում ցանկանում են մատաղ անել, խոյը դա իրենց թշնամիներն է, մեր թշնամիներն է, կարծես մեր զինվորների արյունը, երբ որ դուրս է գալիս, նրանք իրենց հերթական այդ միսիան են կատարում և իրենց ռուսերն ասենք ռիտուալ, հա, այդ բոգական ինչ-որ ծիսակարգ են կատարում և դրանով փորձում են կերտել իրենց հերթական այդ առաջխաղացումը։ Այսքանը սիրելիներս, հաղորդման առաջին մասը վերջացնենք, անցնենք երկրորդ մասին, ընդհանուր կանխատեսումներ ձեզ ներկայացնեմ սեպտեմբեր ամսվա համար, որպեսզի դուք կարողանաք ուղղակի առօրյա խնդիրները ինքներդ լուծել և չդիմել մասնագետներին։ Այդ կարճ հարցերի համար շատ արագ տեսնում եք և օգտվում եք այդ օրերի տենդենսներով, դրական դիրքավորումներով։ Միշտ նշում են, գրում են, թե երբ կարող են գնալ բժշկի, երբ կարող ենք այս գործը կատարել, սիրելի հայրենակիցներ, փաստորեն սեպտեմբերի 15-ին լուսնեկույսի կենդանակերպում նորալուսին է լինելու, նորալուսինը նոր գործերի սկիզբ է, և ինձ թվում է, որ հենց ամսի 17-ի ընտրությունները պատահական չեր դրված, կարևոր օր է նորալուսին նոր գործերի համար, դրական օր է առավելապես հողի և ջրի ազդեցության տակ ծնվածների համար, նրանք նոր նախաձեռնություններով հանդես կգան, մի վարանեք, եթե ինչ-որ նոր գործ եք ցանկանում սկսել, որ աշխատանքի հետ է կապված, բարձրորեն արդեն նորալուսինը, լուսինը արդեն անցնում է արեգակից, նորալուսինի մասին նաև քարտեզը ներկայացրել եմ նախորդ հաղորդումների շրջանակներում, ահա այստեղ շատ կարևոր է դրական փոփոխություններ մարդկանց անձնական կյանքում, աշխատանքի հետ կապված իրենց, հնարավոր է իրենց դրամական հոսքերը շատանան։ Մի քիչ խանգարում է այստեղ Վեներա Յուպիտեր երկու բարեգործների անբարենպաստ դիրքը, տեսնում եք Վեներա մոտենում է Յուպիտերին, փաստորեն 14-15 աստիճան, այստեղ սիրո հետ կապված անբավարարության դիրքավորում է սա, որքան լավ լինի, այնքան քիչ է, հա, այս դիրքավորումը անբարենպաստ է առուց, կարիճ, ջրհոս և ցուլ կենդանակերպերի ազդեցության տակ ծնվածների համար, ուղակի խորհրդի տրվում այդ 1-2 օրը, եթե թանկարժեք իրեր, զարդեր, հագուստները գնում, այդ օրերին ուղակի գնեցիք, հետո կարող եք փոշմանել, որովհետև հենց օրը, 5-7 օրը, դա Վեներայի օրն է, այսպիսի օրերին խորհրդի տրվում գնումներ կատարը, որտեղ Վեներան լարված է, թանկարժեք գնումները արդյունք չեն տալու, հետո փոշմանելու եք, որ այդքան գումար եք վատնել։ Եթե վիրահատություններ են ցանկանում կատարել, ամսի 15-ը, 14-15 այդ երեկոյան ժամերը բարդ են, որովհետև Նեպտունի հետ անբարենպաստ դիրքերը, հենց տեսնում ենք արևը 22 աստիճան, Նեպտունը 26, արևը մոտենում է իր բացառիկ օպոզիցիա դիրքավորմանը, և Նեպտունի հետ բարդ դիրքը կարող է խանգարել վիրահատության ընթացքին, այդ օրը եթե նշանակել եք, ուղղակի ուշադրի լինեք, որ տեղորայքի չարաշահում չրին լինի, ներարկումները չափից շատ չանեն, ովքեր ունեն վատ սովորություններ, ովքեր օգտագործում են ոգելից խմիչք, նաև եթե նրանք դեղորայք կամ նարկոտիկներ են օգտագործում, տարբեր կախվածություններ ունեն, այդ օրը բարդ օր է, ուղղակի կարող եք դուրս չգան այդ բարդ իրավիճակից։ Իսկ մնացած դեպքերում ինքը ընդհանուր առմամբ բարենպաստ օր է։ Եվ մի քանի օրեր կան, որոնք ցանկանում եմ նշել, որպեսզի առաջնորդվեք սեպտեմբերի 18-ին լուսնեկարիչի կենդանակերպում, դա 18-ը 2-7 օրը բանկային գործերի համար։ Չնայած ղեկավարների հետ հնարավոր խնդիրներ լինեն,
Ֆինանսի հետ կապված հարցերում, եթե վարկերը չհաստատվեն, ուղղակի ղեկավարության հետ կարող է կապված լինել։ Բայց օրը բարենպաստ է ջրի ազդեցության տակ ծնվածների համար, մանավանդ ձկներ և խեցգետին կենդանակերպի ազդեցության տակ ծնվածների համար։ Եթե ցանկանում եք տուն գնել, նորալուսիրեք, գնացեք բանկ, կատարեք բոլոր ձևակերպումները, օրը բարենպաստ է հենց դրա համար։ Պարտքեր ունեք, վերադարձեք պարտքեր, մի վերցրեք տոկոսով գումարներ, մի գրավադրում մի կատարեք, դա ամենավատ բանն է, մանավանդ նրանք, ովքեր զբաղվում են խաղամոլությամբ, Վեներա, Յուպիտեր այս բարդ դիրքավորում ուղղակի ձեզ թույլ չի տա, որ դուք շահեք, իսկ եթե դուք այդ խաղադրույքները կատարեք, ձեր վերջին կոպեկը ներդնեք, հնարավոր է կորցնեք ամեն ինչ։ Հաջորդ կարևոր դիրքավորումը սեպտեմբերի 20-ին Լուսինա աղեղնավորում, 20-21-ին փաստորեն աղեղնավորը արտասահմանի արտերկրի հետ կապված կապերն են, ուսուցման պրոցեսն է, եթե ինձ դիմել էին, որ հեռակայի համար ցանկանում ենք դիմել, 15-ից հետո կարող եք դիմել, ահա ամսի 21 և 22, 22-ս մի քիչ բարդ օր է, ովքեր որ գնել են ավիատոմսներ, ուշադի լինեն, չկորցնեն իրենց իրերը, ուշադի եղեք նաև այդ ոգելից խմիչք օգտագործած մարդկանցից, արդեն արևի բարդ դիրքը անցել է, բայց միևնույն է այսպիսի բարդ դիրքավորումը ձեր կյանք կարող է բերել հոգեպես անառողջ մարդկանց և նրանց հետ շփումներ ուղղակի ոչ մի արդյունք չեն տա և ուշադիր եղեք չկորցնեք ձեր իրերը։ Եվ ամենադրական օրերից մեկը սիրելի հայրենակիցներ, սեպտեմբերի 23-ն է, կարող եք գրանցել ամուսնություն, ցավոք շաբաթ օր է այդ օրը։ Մենք դիտարկենք արդյոք կարող ենք նախորդ օրը դա կատարել ամսի 22-ին, չէ։ Փաստորեն 23-ն է գեղեցիկ տրիգոն դիրքավորում, կարող եք ուղղակի, եթե գործեր կան, կարևոր գործերը այդ օրը նշանակել, հանդիպումներ, եթե ոչ ֆորմալ են, ոչինչ, որտեղ այստեղ նաև ուրանն է մասնակցում, հանդիպեք ղեկավարների հետ, խոսեք, զրուցեք, որպեսզի ապահովեք ձեր սոցիալական, ձեր աճը, կարիերայի աճը, այստեղ նոր գումարներ, որպեսզի կարողանաք վաստակել մեջ չափով գումարների մասին է խոսքը, և աշխատանքի հետ կապված այդ բոլոր խոսակցությունները ուղղակի դրական արդյունք տան։ Այդ օրը բարենպաստ է, այդ ձեղջուր, կույս, ցուլ կենդանակերպերի ազդեցության տակ ծնվածների համար, նաև ջրի տարերքից կարիճ, խեցգետին և ձկներ կենդանակերպի ազդեցության տակ ծնվածների համար։ Եվ մի մոռացեք, սիրելի հայրենակիցներ, որ դա միայն արեգակի համար է հաշվարկը, դուք ունեք մոլորակներ, որոնք գտնվում են հենց այդ դաշտում, եթե ցանկանում եք իմանալ, դա դժվար չէ, կարող եք դիմել համապատասխան մասնագետին և այդ ինֆորմացիան ուղղակի ստանալ, որպեսզի կարողանաք կարգավորել ձեր կյանքը։ Այսքանը սիրելի հայրենակիցներ, կհանդիպենք մյուս շաբաթ խաղաղ շաբաթ կիրակի եմ մաղթում ձեզ, լավ եղեք։